Ուշադրի ցանկ ուսումնասիրեն եւ բարձեն կատարվածը։ Հարգելի հետեւողներ, այս պահին ահա տեսնում ենք, որ այդ Ղազարյանը դուրս եկավ հուշահատությունից։ Ժանում ընդդեմ վնասված կար, հարվածների տեղեր կան, սալջարտի տեղեր կան եւ այլն, բայց վիճակը այնպես չի, որ ստացիոնար ուժման անհրաժեշտություն կա, չնայած առաջարկեցին մեկ երկու օր հիվանդանոցում մնալ, բայց ես կարծում եմ տանը ավելի արագ եւ կդի, եթե անհրաժեշտությունը լրացիչ կդիմ անիշտ։ Դեպքում են շենքի բակումա դեր ունեցել, իրանք դարանակալել էին, սպասում էին։ Ես մոտակայքում մարողության վարձավերանացի էի գնացել, վերադառնում էի տուն։ Եվ երբ ինձ այնտեղ սպասում էին, ակնհայտ հետևել են շարժին գործողություններին, ուղղում են էլի, որ ես ամեն օր նույն ժամին եմ դուրս գալի տնից եւ այլն, կամ ինչ-որ մեկին ասել եմ, որ գնում եմ եւ այլն, մարողության վարձավերից պայմանավորվում եմ։ Այդ վերադառնալուց նույնիսկ ասենք նկատեցի իրանց, որպես շեքի կամ բնակիչ կամ այսօր նույնիսկ բարևեցի անցա։ Ու մի անգամից հարցակեցին երկու հոգի, ու առանց շատ երկար խոսելու, միայն հայերենով բան ասացին, տարբեր տեղերից հարվածել, ես մենից չկարողացա չհասցրեցի դիմադրությունը անգամ չկարացեցի, ստամ գցեցին գետին ու նշանակեցին գխի շրջանը հիմնականում հարվածելով, ակնհայտ իրաց մտադրությունը կարծում եմ, որ նույնիսկ կարող է սպանելու լինել, որովհետև ես իրաց ասում եմ, դուք սպանում եք ինձ, ասում եմ, ես ինչ եք անում, սպանում եք ինձ, բան ու դրանից հետո անշարժացա, երևի մտածեցին, որովհետև հիմնականում գլխի շրջանում էին հարվածում ու շատ ուժեղ էին հարվածում, դրանից հետո իրենք գնացին, ես կանգնեցի շփոթված, պատահաբար մի անձուկ մեքենայի գավ, ճանաչեցի ինձ, ասեց պարոն Ռազան, ես ձեզ ճանաչում եմ, ես ինչ ա եղել, բան եկեք ձեզ տանեմ հիվանդանոց, ասեմ ինչ ա, ասում ա Արմեն Արնաշալան վերքից արյունահոսություն ա եղել, տեղափոխեցին Շենգավիթ վերջնական կենտրոն, այնտեղի շտաբագրության մեքենայով վերեցին Երևան։ Չէ, որևէ պահանջ իրենք չեն ներկայացրել, որևէ խոսք չեն ասել, որ ինչի համար են անում, ես ինքս անձամբ որևէ մեկի հետ անձնական խնդիրներ ոչ միայն վերջին շրջանում, այլ ընդհանրապես կամ կենցաղային վեճ, վիճաբանություն որևէ մարդու հետ չեմ ունեցել, եւ ակնհայտ է, որ սա բացառապես իմ քաղաքական գործունեության պայմանավորված բանը։ Վերջին շրջանում ես ստացել եմ որոշ սպառնալիքներ, հիմնականում fake պրոֆիլներից, որոնց առանձնապես ուշադրություն չեմ դարձրել։ Մինչև այդ ունեցել եմ, ասենք, վիրավորանք սպառնալիք դեռ անցյալ տարի, որ դեռ քրեական օրենսգրքի հետ հոդվածը կար 137-ում, դիմել եմ ոստիկանություն մի քանի հոգի, որ ինձ ասեն, ինչքան դիմել եմ, որ տեսել եմ, որ պրոֆիլը կեղծ չի, օկտատերը տեսանելի է, դիմել եմ ոստիկանություն եւ քրեական գործեր են հարուցվել, այդ 137-ով կարճվել են։ Կարծում եմ, վստահ եմ, որ բացառապես քաղաքական պահանջներով է եւ սա իշխանության պատվերը ուղղակի ֆիզիկապես ոչնչացնելու մտադրության հիմա իշխանը վերածվում է։ Ես եկեմ, որ իրավապահներն են դարձել այդ դեպքում, հայկել են այստեղ քնակ։ Ոստիկանություն Շենգավիթ վերջնական կենտրոնից ես խնդրեցի, որ տեղյակ պահեն ոստիկանությանը, չնայած իրանք էլ էին մտադիր դանել։ Հետո ճանապարհին զանգեց ոստիկանության քրեական ոստիկանության աշխատակիցը, ստեղել եկան, հետո նաև եկավ քնչական կոմիտեի Շենգավիթի բաժանմունքի քննիչ եւ նախնական ցուցում տվել եմ, հիմա սպասում եմ, որ տանը դեպքի վայրում քնչական գործողություններ իրականացնեն եւ ըստ իրենց տեղեկությունների արդեն վարույթ է սկսվել։ Որ ձեր կողմից դուք դիտեք ավելի լավ տեսանկարահանող ցանկեր տարածվում, թե ոչ։ Կոնկրետ մեր շենքի մոտակայքում կա դրված, հուսով եմ, որ կօգտվի այդ ժամանակ նաև բան այդ Երևանի քաղաքապետանի սանիտարական ծառայության աշխատակիցներն էլ այդ աղբահանության ընդեղ իրաց մեքենայով աշխատանքին մի 4-5 հոգի, ասենք իրանք նաև ականատեսներ են, ես բնականաբար իրաց չհասցրեցի, որ դիտեմ, անգամից գցել են գետում, ասենք հարվածներ են հասցրել, դա ես չեմ հասցրել իրանք շատ տեսնել, կամ անի որ նախնական հանդիպում բան չեմ ունեցել, ես ուշերը ուշադրությունը չեմ դարձել, փորձեմ իրաց վիզուալ ֆիքսել էլի, հա, երիտասարդներ են երևի մինչև 30 տարեկան, մեկը մորուքով էր, բայց չեմ կարծում Նիկոլ Փաշինյանը լիներ, կարծում եմ, որ պատվիրել է, էլի ինքը անձամբ դժվար դահաներ։ Հա, Ազերյան,
այս դուք այնքան ակտիվ չեք, որքան չգնաք մեկ ամիս առաջ, մեկ օգոստոսից ու մեկ ձեր ակտիվ։ Ինչու այս ցուրը, ինչու որոշեցիք հիմա։ Բայց ես հասկանում եմ, դեզ ասեք ակտիվություն, եթե նկատի ունեք հրապարակային ցույցեր, որ հա, այդ եղել է օգոստոսի 23-ին, այդ ժամանակաշրջանում, բայց դրանից հետո իմ հրապարակախոսական ակտիվության տեմպը ընդհանրապես չի պակաս, այսինքն նույն պարբերականությամբ ինչքան որ ինձ հրավիրել են հարցազրույցների, առանց մերժելու ես նույն ձևով շարունակել եմ կամ Facebook-յան իմ գրառումները հանրային կյանքի տարբեր դրսևորումների վերաբերյալ ես շարունակել եմ նույն ինտենսիվությամբ, այսինքն իմ գործունեության մեջ, եթե կա որոշակի պասիվություն, ապա դա ընդհանուր բողոցային պայքարի իմաստով։ Էդել ընդ որում համապատասխանում է իմ նախապես հնչեցրած մոտեցումը, որովհետև ես ասել եմ, որ ես տրամադրված չեմ անընդհատ հանրահավաքներ հրավիրելու, դրանք պետք է լինեն միայն ըստ անհրաժեշտության։ Եվ ըստ անհրաժեշտության կարող է լինի նաև ցանկացած պահի, այդ թվում և վաղը մյուս օր մենք հիմա մեր գործընկերների հետ նաև քննարկումների մեջ ենք նման գործունեությունը ակտիվացնելու ծավալելու սպասող իրադարձություններով պայմանավորված եւ այլն։ Բանը հատ է, բացի դա, բացի դա, այլն, դա փաստորեն քանի որ դեռ համբողջ չէ, մարդը մարդը թե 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 վերից մասում է հարվածի տենսը, բայց կոտրվածներ չկա, պատճաշ բժշկական հետազոտություն իրականացրեցին համալիր, եւ համակարգչային, եւ ռենտգեն, եւ էլ սոնոգրաֆիա, այսինքն բժշկական հետազոտությունները ամբողջականն, եւ բժիշկները ամենայն դեպս որևէ ջարդվածներ կամ կյանքի սպառնացող այս պահին վտանգներ չեն արձանագրել։ Ձեզ այս հարցակումը ձեր վրա ծրագրված էր եղել, այսինքն դուք նկատել եք, որ այդ մարդը ձեր տնից դուրս գալուց հետո որոշել է, թե անմիջապես ես իրանց ինձ հետապնդելուց չեմ նկատել, բայց այն, որ իրանք մեր շենքի մոտ կանգնած սպասում էին ինձ, դա արդեն ակնհայտ է, որ իրանք դարանակալել են, հետևել են իմ գործողություններին, տեսել են, որ ես ինչ-որ մի տեղից գալիս եմ եւ այլն, սպասել են, այսինքն այն, որ իրանք ինձ սպասում էին, դա ակնհայտ է։ Ընդ որում ասենք, որևէ վիճաբանություն իրանց հետ չի եղել, այսինքն չի եղել, որ իրանք ինձ խոսքով ինչ-որ բան ասեն, ես իրանց հակադարձ եմ վիրավորեմ եւ դա լինի, ասենք իմ անձնական վիրավորանքը իրանց գրել, այսինքն իրանք ակնհայտորեն եկել էին այդ իմ կարծիքով սպանություն իրականացնելու, հիմա ինչքանով իրանց հաջողում է, բարեբախտաբար չի հաջողվում, որտեղ իրանց ագրեսիվության աստիճանը այդպես ասիկներ ներս չէր, որ մի հատ հրեի կամ մի հատ հայվի են վիրավորեին, թողնային գնային, իրանք իսկ գցել էին գետի և հատկապես գլխի շրջանում ուժեղ հարվածներ էին հասցնում, ես իրանց ասում եմ, մեռնում եմ, ասում եմ, սպանում եք դուք ինձ, ինչի՞ եք ինձ սպանում, բա, ու դրանից հետո, երբ որ ես անշարժ պարտված էի, մենակ այդ ժամանակ են իրանք գնացել։ Չէ, մի քիչ ավելի կակտիվացնեմ ինձ թվում, որտեղ է ձեր տոնը չի կարելի։ Ձեզ ինչ է շատ շնորհակալ եմ։